Dalzi son casting power գերուցում Վիպետ գլխավորով անավոր իսկ այս ամենը հերացարկում է La Liga սպորտային խոշոր հեռուստաընկերության եթերում Այո, Վարդան Մնացականյան, WTBF կազմակերպության աշխարհի չեմպիոն 61 կիլոգրամ քաշում 2012 թվականին։ Ինտերկոնտինենտալ չեմպիոն WKL 61 կիլոգրամ 2015 թվականին։ Mixed Fight կազմակերպության Eventa հիմնադիր նախագահ WBS Muay Thai Հայաստանում ներկայացուցիչ, իսկ ESK-ի Հայաստանի ներկայացուցիչ Վարդան Մնացականյան, շնորհակալություն սպորտը զարգացնելու համար, քանի որ մենք Հայաստանում դրա կարիքը շատ ունենք այսպիսի միջոցառումների։ Եվ այսպես, Կարմիր Անկյուն ներկայացրու հրան ջան։ Այո, եւ այսպես Գեորգի Մալանյա Վրաստանից մարզիկ Նա հանդես է գալու 60 կիլոգրամ քաշային կարգում, հասակը 1.71 Կարծես թե նա բավականին մեծ փորձ ունի 32 մենամարտ, որից 25-ը հաղթանակով եւ 7 մենամարտը պարտությունով Այո, Գեորգի, Գեորգի Մալանյա Ես պատրում եմ Նա նաև բավականին երիտասարդ է, 19 տարեկան Ես պատրում եմ 3 մրցանակի դիտները, վերջացա Իսկ հիմա Գյորգի Մալանյա, Վրաստանի Հանրապետություն 60 կիլոգրամ, 1.71 հասակ Կարծես նրանք մեկ մենամարտելու են Այո, նրանք այժմ մենամարտելու են կամ եք ձևաչափով Այո, կամ եք հարկածով Այո, Հրաչ Համբարձումյան, Արցախի Հանրապետություն, 60 կիլոգրամ, 1.69 հասակ, 2 մենամարտ, 1 հաղթանակ, 1 պարտություն։ Բայց երբ որ նա մրցումների է պատրաստվում Հայաստանում, նա մարզվում է Պետրոսյան Դոջո Ակումբում։ Մարզիչ Աշոտ Պետրոսյան եւ Մխիթար Սերոփյան։ Այս երկի համար ես ծանր եմ։ Միշտ սիրել եմ Այո, Արցախ հայի տուն, չենք մոռացել Արցախ։ Այո։ Շատ ընտիր, տղա շատ ընտիր։ Արցախի հայի տուն, Արցախը դա մեր տունն է, ով կմոռանա թող կուրանա։ Այո, արցախցի, երիտասարդը ռինգ է մտնում շատ համեստ, վստահ։ Այո։ Այո։ Ողջունում եմ նրան, որովհետև Արցախը դա հայի տունն է։ Արցախը դա մեր տունն է։ Արցախը դա մեր տունն է, եղել կա եւ կմնա։ Մի մոռացեք հայեր։ Ում համար սահմանները մեր սկսում է Արցախի հին դիրքերից, նա է հայը։ Այո, դիտենք մենամարտը։ Երկուսն են երիտասարդ, քանի տարեկան են նրանք հրան։ Վրացի մարզիկը 19 տարեկան է, իսկ մեր հայրենակիցը 22 տարեկան։ 22, հա, մեր հայրենակիցը փաստորեն մեծ է տարիքով, բայց դե ինչպես դու ասացիր, տարիքը մարմինի խոշորությունը, տարբերությունը չի տալի նշում։ Քանի որ ռինգում հաղթում են 3 հոգուց 1-ը, դա ռեֆերին չի, կամ Կարմիր Անկյունն է, կամ Կապույտ։
Հրան, կարծեմ դու 18 թվականին մասնակցել ես Կամեքի առաջնությանը եւ հաղթող ես ճանաչվել։ Ճիշտ է։ Այն նույն մենամարտի պես մենամարտ եղել ոնց հասկացա։ Այն նույն ձևաչափով մենամարտ։ Տեսնում ենք արդեն շատ մարտական տրամադրվածություն երկու մարզիկների կողմից։ Այո, գոնգը հնչեց եւ Կամեքի բարկացով Logik halbat. Artsakhtsin arets, isto ostatsa. Ayo. Hilki halbat ot kortsets. Oh, var var bir ankın ne? Logik halbat. Հետացելով, հետախուզելով, առաջին ռաունդն է, բայց շատ էներգիա են ծախսում նրա կարծիքով։ Առանց բռնելու ծնկի հալված, ծնկի հալված, ճիշտ պլաններով աշխատում նա։ Վրացի մարզիկն է, համար մեկ առաջացով հիմա աշխատում և ոնցոր ռինգը իրան լինի վստահ, ես կարծում եմ Կամեքի կանոնների մեջ եթե կարողանաս խափես, շատ հնարավոր է միավորները ավելի շուտ վաստակես։ Կողային ձախ հարված է։ Վրացի մարզիկը գրեթե մենամարտի ողջ ընթացքը աշխատում է առաջին համարով, բայց միևնույն ժամանակ բաց է թողնում բավականին շատ հարվածներ։ Լավ դիպուկ հարված կպա, բայց նա էլ պատասխանեց Զախաչ հարվածով դիմավորեց Արցախցին, բայց Վրաստանը ներկայացնող տղաներ, այո, շատ ձերքերը եւ շարունակում մենամարտը, ահա Զախաչ, այ ատամի կապը, կապը փոխեն, Արցախցին գնա անգում եւ այո սկսեց մենամարտը։ Հիշենք, որ Կամեք մենամարտերը լինելու են 3 ռաունդ եւ 3 րոպե։ Այո, 3 ռաունդ, 3 րոպե։ Ագին արված է բաստողել իմ կարծիքով Արցախցի մարզիկը։ Այո, 10 վայրկյան։ 10 վայրկյան Ագին է։ Այո, գոնգը հնչեց։ Չէ՞ եւ հիմա կդիտենք։ Կդիտենք։ Կարծես առաջի ռաունդը կարմիր անկյունը հաղթած է զգում իրեն։ Ահա, երկնա պատկերներն ենք դիտում։ Արցախցին է, բայց դե փակ հարված։ Ահա։ Այո, գծում, Կամեքում գծումը միավոր հաշվում ենք հրան։ Կամեքում առասարակ գծումներ որպես այդպեսին չեն թույլատրվում։ Այս պարագայում ուղղակի ոսկի հարվածի արդյունքում ոսկը տակից այդպես ասած մաղավ եւ վրացի մարզիկը հայտնվեց գետնին։ Ահա, հնչեց պատրաստվելու գոնգը, որ պատրաստվեք, սկսում ենք։ Այդ ձայնային ազդանշաններով նրանց հուշում են, որ սկսում են։ Այո, ձեռք տվեցի և երկրորդ ռաունդ սկսեցի։ Մարդը սկսեցի։
աշխատանք են կատարում Արցախցի կողմից։ Ֆերին բանկացես չթողեց շարունակի բռնած դիրքից։ Ստվում են երկրորդ ռաունդում է, որ շատ հարված է թողում Արցախցին։ Անսպասելի աչարված դիպուկ կպավ Արցախցուն, փակ չի աշխատում, դա է մեր Արցախցու սխալը, բայց մեր հայնակցությունը ցանկալի է, որ չմնա ընկնում։ Նան չի կարելի ռեֆերին ուշը բռնած ծնտի առաջ չի կարելի շատ լարված իրավիճակ է, որովհետև այն ասած կարծիքով Արցախցին պարտվում է, օօ, ատամի կապային կապ դերանից արվածից, ահա, փորձեց է, ռեֆերին տանում է ատամի կապը փոխելու, ինչ ես կարծում, կարողանա Արցախցի մարզիկը հետ բերել միավորները բաստողած, Կարծում եմ այստեղ արդեն դիմադրողականության խնդիր կա։ Բայց մեր մարզիկը շատ լավ հակահարվածներ է դրել։ Սայթակեց ոտքը։ Արցախցի մարզիկի վիճակը շատ լավ չէ, կարելի ասած, վատ վիճակում է, միավորները բաստողում արդեն երկու ռաունդ է։ Ինքան խառնեմ, չեմ կարում խոսեմ։ Քես տեսնենք Արցախ։ Կարծում եմ առաջին ռաունդում առավելությունը մեր մարզիկի կողմն է։ Լավ, տեսնենք։ Քիչ երկար մտածում, ծնկի հարված է բացվում։ Օ՜, աչարված մինիս ձայնը լսեցինք։ Աչարված մտածված նոկդաունի անձամ մենք զգացինք ոտքի վրա չի կարում Արցախցին կանգնի, չի կարում կանգնի, պետք է որ իմ կարծիքով չթողեր մենամարտեր, Արցախցին ճոճվում է, այո, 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 ռեֆերին ճիշտ տարեց, որ կանգնացրեց եւ չի թողնում մենամարտի, քանի որ դա կարող էր հանգեցնել շատ ավելի լուրջ վնասվածքներ, այո, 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 որտեղ դու ես զգացին, որ բաց թողեց հարվածը, շատ դիպուկ հարված, մտածված ձեռքով խապես ծնկով հարվածեց եւ նա դիպուկ ծնոտին կպավ, բայց ինչևից է, առջևում ամեն ինչ մարս կլսա, սպորտ է։ Արցախցին ուզում է նորից մենամարտել, բայց իմ կարծիքով Պետրոսյան Աշոտը գլխավոր մարզիչը թույլ չի տա, իմ կարծիքով թույլ չի տա, որովհետև ցանը կտանի, ես օրինակ դեմ եմ, որ նա մենամարտի, դրա համար ուզեի, որ ոչինչ, պարտությունը դա, սպորտում պարտությունը դա, ասած ինքնասիրեց է պարտությունը։ Կարծում եմ այստեղ նաև դերի խաղաց վրացի մարզիկի փորձը, այո, այո, մեծ փորձ ուներ եւ ճիշտ է նա, ճիշտ է։ Այո, ողջունում ենք Գյորգին, շնորհավորում ենք, դա ճիշտ արեց ընկեր Աշոտը, որ թույլ չտվեց շարունակեն, որովհետև սպորտում պարտվելը ամոթ